սիրելիներ, իմ խորը համոզմամբ յուրաքանչյուր ստեղծագործություն հետք է թողում մարդու աշխարհայացքի ձևավորմանը։ Չի կարելի ավետարան կարդալ Հիսուսի ներկայությունը չզգալով։ Նրա անհատականությունը բաբախում է ավետարանի յուրաքանչյուր բառի մեջ։ Այս խոսքերի հեղինակը ֆիզիկոս Ալբերտ Էյնշտեյնն է, ով ժամանակակից տեսական ֆիզիկայի հիմնադիրներից է և ավելի քան 300 գիտական աշխատությունների ու այլ բնույթի շուրջ 150 գրքերի հոդվածների հեղինակ է։ Սիրելիներ, եթե այս միտքը արտահայտած լիներ աստվածաբանական գիտությունների դոկտոր, այնքան էլ չէի զարմանա, բայց ֆիզիկոսի ուղղակի բացահայտումը գիտական աշխարից մղում է դեպի ավետարանի բարի լուրը, որտեղ բացարձակ երևում է Աստծո որդի, մարդի որդի Հիսուս Քրիստոսի լիարժեք նկարագիրը, աստվածահայտնությունը, ով անձամբ հակառակելով այն ժամանակվա հոգևոր դասին, աղաղակում էր երկնքի արքայության մասին, կանչում էր ապաշխարության, կանչում էր ավետարանին հավատալու։ Սիրելիներ, եթե Հիսուսը կանչում էր ավետարանին հավատալու, ավետարանի հավատքն ունենալու, ապա Պողոս Առաքյալը Ֆիլիպեցիներին ուղված նամակում Ֆիլիպեցիս 1:27-28 համարներում քրիստոնյաներին հորդորում է. Միայն թե Քրիստոսի ավետարանին վայելող կերպով գնացեք, որ թե գամ և թե տեսնեմ ձեզ, և թե հեռու լինեմ, և լսեմ ձեր մասին, որ հաստատ եք մեկ հոգով և մեկ շնչով։ Պատերազմեք ավետարանի հավատքի համար, և ոչ մի բանով մի զարուրեք հակառակողներից, որ դա նրանց համար նշան է կորուստի, իսկ ձեզ համար փրկության։ Եվ ուրեմն, Քրիստոսի ավետարանին վայելող կերպով գնացեք, պատերազմեք ավետարանի հավատքի համար։ Հավատում եք, թե ոչ, այս երկրային կյանքում գրեթե բոլորն են պատերազմում։ Շատ գերտերություններ պատերազմում են իրենց հեղինակությունն ու իշխանությունը չկորցնելու, մյուսները ուժ ու դիրք ձեռք բերելու համար, որոշ տերություններ պատերազմում են տարածքներ, նոր տարածքներ զավթելու, իսկ որոշներն էլ եղածը չկորցնելու ու պաշտպանվելու համար։ Անկախ բնույթից ու հանգամանքներից անհատն էլ ճիշտ նույն իրավիճակում է։ Մարմինը, շունչը, հոգին երբեմն հակառակվում են ու ըմբոստանում, զգացումներն ու զգացմունքները տեղի են տալիս, եսի շուրջ պտտվող մտքերը խանգարում են ավետարանի հավատքով շարժվելուն։ Եվ հենց այստեղ էլ, սիրելիներ, սկսվում է պատերազմը, պատերազմը ավետարանի հավատքի համար։ Պատերազմ մեր անձերի, մեր ներքին մարդու, մեր էության, բնավորության, մտքերի ու պատկերացումների շուրջ։ Հենց այս պատերազմի ժամանակ մեր ներսում ձևավորված մարդկային տրամաբանությամբ ձևավորված հավատքը և այդ սխալ ընկալումները բախվում են ավետարանի ճշմարտության խոսքին, բախվում են ճշմարիտ սիրո, ճշմարիտ զոհաբերության, ճշմարիտ ներման, ճշմարիտ ողորմության հետ, և արդյունքում էլ տեսնում ենք, որ Քրիստոսի ավետարանին վայել կերպով գնալու համար մեզ քրիստոնյաներիս հավատքից զատ, հավատքին զուգահեռ անհրաժեշտ է անձնական պատասխանատվություն և որոշակի գործողություններ։ Սիրելիներ, գիտակցելով, որ մեր պատերազմը արյունի և մարմնի հետ չէ, այլ այս իշխանությունների և պետությունների հետ է, այս աշխարհի խավարի աշխարակալների հետ, այն չար հոգիների հետ, որ երկնավորների մեջ են, սրա համար հետևություն անենք և անցնենք ռազմավարության։ Այս մասին հրաշալի հաստատում է Եփեսացիներին ուղված նամակում Պողոս Առաքյալը, Եփեսացի 6:12-17 համարներ։ Այսպիսով մեզ անհրաժեշտ է հագնել Աստծո սպառազինությունը։ Հագնելով Աստծո սպառազինությունը, կարողանում ենք սատանայի հնարքներին հակառակել
եւ ավետարանի հավատքում հաստատ կանգնել։ Երկրորդը՝ ճշմարտությամբ գոտևորված արդարության զրահը եւ խաղաղությունը, ավետարանի այդ ամբողջ խաղաղության խոսքը իրականում հագնենք մեզ վրա, որպեսզի այդ պատերազմի ժամանակ, սիրելիներ, այդ խաղաղությունը պահի եւ մեզ, եւ նրանց հետ, ում որ շփվում ենք, նրանց մեջ հայտնապես երևա։ Հավատքի վահանն ու փրկության սաղավարտն առնենք եւ հոգու սուրը, որ Աստծո խոսքն է, առանց որի, սիրելիներ, մեր պատերազմում մենք տանուլ կտանք։ Եվ ուրեմն, սիրելի քրիստոնյաներ, ամեն ժամանակ աղոթքներում պատերազմելով Աստծո կամքի մեջ հարատևենք, այո, աղոթքներում պատերազմելով։ Այսպիսով գալիս ենք հետևության եւ հասկանում, որ այս ռազմավարությունը եւ Հիսուսի սերն ու ներումը իսկապես կարող են մեզ օգնել Քրիստոսի ավետարանին վայել կերպով գնալու, ավետարանի հավատքի համար պատերազմելու, հակառակողներից չվախենալու եւ չշփոթվելու եւ իհարկե հաղթությունը տոնելու։ Քաջացեք եւ թող ձեր սրտերը ուրախ լինեն, եղեք հաղթողներ։